Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, եթերում Իմպուլս վերլուծականն է։ Արդեն երեկվանից ադրբեջանական Ազալ ավիափոխադրողը սկսել է օգտագործել Հայաստանի օդային տարածքը Բաքու Նախիջևան ավիափոխադրումների համար։ Քաղաքավիացիայի կոմիտեն որոշ պարզաբանումներ է ներկայացրել, սակայն դրանք մեղմ ասած չեն փարատում մեր մտահոգությունները։ Թեմայի շուրջ տաղավարում կզրուցեմ Վարչապետի նախկին խորհրդական Հակոբ Ճաղարյանի հետ։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Ճաղարյան, պատասխանատու գերատեսչությունից, կառավարությունից եւ իշխանության տարբեր օղակներից մեզ ասում են, ինչի եք խառնվել իրար։ Մեր օդային տարածքով ադրբեջանցիները Բաքվից գնում են Նախիջևան, հա, նորմալ է, որովհետեւ օդը բաց է, երբեք փակ չի եղել, հետեւաբար զարմանալու առիթ չկա, եւ իմ հարցը հետեւյալն է. իրականում կա զարմանալու առիթ, թե չկա։ Մի քիչ բարդ է պատասխանել կա զարմանալու առիթ, թե չէ։ Զարմանալի է կրավորական կեցվածքը, որ զարմանալու առիթ չկա։ Օդը բաց է եղել, օդը փակ է եղել, ես կանդրադառնամ, ես ընդհանրապես իմ բոլոր հարցազրույցները գերադասում եմ կազմակերպել միայն եւ միայն միջազգային օրենքների, կարգավորումների հիման վրա, ինչ կանեմ նաեւ այսօր։ Ինչ է նշանակում օդը բաց է եղել, օդը փակ է եղել։ Քաղաքացիական ավիացիայի ոլորտը լինելով բավականին շատ կարգավորված ոլորտ, ունի իր հիմնական կարգավորումները միջազգային մակարդակում կատարելու կտրվածքով։ Քաղաքացիական ավիացիայի միջազգային կազմակերպության հիմնադիր փաստաթուղթը հանդիսանում է Չիկագոյի կոնվենցիան, որը ես այսօր հղում կանեմ նաև այդ փաստաթղթին, որի առաջին կետը նշում է ցանկացած երկրի օդային տարածքում այդ երկիրը հանդիսանում է միակ սուվերենը։ Այսինքն, օգտագործել Հայաստանի օդային տարածքը կամ ոչ միայն Հայաստանի, կամ չօգտագործել, թույլ տալ օգտագործել կամ թույլ չտալ որոշում է Հայաստանի Հանրապետությունը, ինչպես նաև աշխարհի բոլոր երկրները։ Դա ֆիքսեցինք։ Հաջորդ քայլը կարգավորված են նաև չարտերային եւ ռեգուլյար թռիչքների թույլտվությունները։ Ուրեմն քաղաքացիական ավիացիայի միջազգային կազմակերպությունը չի արգելում որևէ երկու երկրի, 2-3 երկրների իրար մեջ օդային փոխադրումներ կատարելու թույլտվությունները ստանալ պարզեցված եղանակով, բայց նաև չի արգելում ցանկացած երկրի ներկայացնել իր պահանջները, իր օդային տարածքը օգտագործելու նպատակով, ինչպես Թուրքիան բազմաթիվ տարիներ արգելել է դեպի Կիպրոս եւ դեպի Հայաստան, ինչպես նաեւ Կիպրոսից եւ Հայաստանից ցանկացած բեռնափոխադրում նկատառումները, բացատրությունները եղել են Թուրքիայի Հանրապետության անվտանգությունը։ Հիմա այս հարցում Հայաստանի Հանրապետությունը ելնելով Չիկագոյի կոնվենցիայի 5-րդ եւ 6-րդ հոդվածներից իրավունք ուներ թույլատրել, իրավունք ուներ չթույլատրել, իրավունք ուներ թույլատրել որոշակի պայմանների կատարելու պարագայում։ Հիմա այս ուղևորափոխադրումը արդեն արձանագրվել է։ Այդ թույլտվությունը Ադրբեջանը ուներ եւ եթե այո, երբվանից։ Ուրեմն գոյություն ունի պետությունների միջև օդային փոխադրումների մասին համաձայնագիր։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այդպիսի համաձայնագիր չկա։ Նորից անդրադառնամ երկու օրենքի, որոնք են քաղաքացիական ավիացիայի միջազգային կազմակերպության տրանզիտի մասին համաձայնագիրը եւ Հայաստանի Հանրապետության 2003 թվականից գործող օդային փոխադրումների Հայաստանի օդային տարածքի կարգավորման մասին փաստաթուղթը։ Համաձայն Հայաստանի օդային տարածքի կարգավորման մասին փաստաթղթի եթե չկա համաձայնագիր օդային փոխադրումների մասին, ցանկացած այլ երկրի օդանավ Հայաստանի Հանրապետության տարածք մուտք գործելու համար պիտի ստանա Հայաստանի արտաքին գործերի նախարարության, պաշտպանության նախարարության թույլտվությունը եւ թույլտվությունը հոսվի, այսինքն ներկայացվի համապատասխան գերատեսչության կողմից։ Կա արդյոք
Հայաստանի եւ Ադրբեջանի միջև օդային փոխադրումների մասին համաձայնագիր։ Վստահաբար ասում եմ ոչ։ Համաձայնեցված եղել է Հայաստանի արտաքին գործերի նախարարության եւ պաշտպանության նախարարության հետ այս թռիչքը։ Ես չգիտեմ։ Երբևէ արգելք եղել է, երբևէ։ Գիտեք ոնց, իմ նախորդ մասում, խոսքի նախորդ մասում ես ներկայացրեցի, որ օդային տարածքները ընդհանրապես փակ չեն։ Դուք խոսել եք 2000 թվականի մասին։ Այո, ես խոսել եմ։ Ինչ եղել այդ ժամանակ։ Մանրամասն եք խոսել։ Ղարաբաղյան առաջին, Արցախյան առաջին պատերազմից հետո առայժմ 2014 թվականը Ադրբեջանը պարբերաբար միակողմանիորեն փակել է իր օդային տարածքը հայկական օդանավերի, հայկական գրանցման օդանավերի համար, հիմնավորելով անվտանգության տեսակետից։ Վերջինը եղել է 2014 թվականին եւ մինչեւ 2014 թվականը Հայաստանի Հանրապետության ավիացիոն իշխանությունները, այն ժամանակ դա քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչություն էր կոչում, կիրառել է համապատասխան քայլեր, համապատասխան սանկցիաներ։ Ադրբեջանցիք փակել են, մերոնք էլ են փակել։ Ու դրանով այդպիսի դեպք արձանագրվել է 2000 թվականին։ Ձեր պնդմամբ։ Ես չեմ կարող ասել 2000 թե նա ուշ 90-ականների վերջին թե 2000-ականների սկզբից, բայց համենայն դեպս Արցախյան առաջին պատերազմից մի քանի տարի հետո Հայաստան-Ադրբեջան օդային ուղիներով փոխադրումներ չեն կատարվել։ Պարբերաբար նրանք փակվել են այս կամ այն կողմից։ Տաթևիկ Ռևազյանը, պարոն Ճաղարյան, ձեր այդ հայտարարության վերաբերյալ ասեց, որ նման բան չի եղել, հերքեց ձեր հայտարարությունը։ Ես էլ հերքում եմ իր հայտարարությունը, որովհետև ես նորից անդրադառնամ այդ թեմային։ Կա օդային տարածքի օգտագործման մասին միջազգային համաձայնագիր։ Այդ նույն միջազգային փաստաթղթով կա երկրների կողմից իրենց օդային տարածք մուտք գործելու պահանջներ եւ արգելքներ։ Համաձայնագիրը եղել է եւ Հայաստանը եւ Ադրբեջանը մասնակից են տրանզիտ փոխադրումների համաձայնագրին, բայց երկուսն էլ ունեն սահմանափակումների իրավունք։ Ադրբեջանն այդ իրավունքը միշտ կիրառել է, Հայաստանը կիրառել է մինչև այս իշխանությունները։ Տաթևիկ Ռևազյանը նաև նշեց, որ այս պայդրությամբ եւ մշտապես Ադրբեջանի օդային տարածքը Հայաստանի համար եւս բաց է եղել, ինչպես Հայաստանին Ադրբեջանի համար։ Լավ, սա թողնենք մի կողմ, դուք ասում եք այդպես չէ։ Եթե Տաթևիկ Ռևազյանը նշել է, որ Ադրբեջանի օդային տարածքը բաց է եղել հայկական օդանավերի համար, թող բացատրի հայկական օդանավերի թռիչքները դեպի արևելք Ադրբեջանի օդային տարածքը շրջանցելու առիթը։ Բացատրել է անվտանգությունից ելնելով, անվտանգային ռիսկերը հաշվի առնելով։ Այդ բաց չի եղել, որովհետև այն փաստաթուղթը, որի մասին ես ասեցի, 5-րդ հոդվածը Չիկագոյի կոնվենցիայի նախատեսում է օդային տարածքը օգտագործելու համար մինչև անգամ արտասահմանյան օդանավերի վայրեջքը տեղական օդանավականներում եւ նրանց վերստուգումը իմ հարցը եւ զայրույթը հենց նրանում է ինչու Ադրբեջանը կարող է կիրառել իրեն հասանելիք օրենքով իրեն նախատեսված սահմանափակումները եւ Հայաստանը ոչ մի կերպ դա չի անում։ Այս պահին այդ սահմանափակումները Հայաստանի նկատմամբ կիրառում է Ադրբեջանը։ Ես չեմ կարող ասել, ոչ մի թռիչք չի կատարվել եւ իմ կարծիքով ոչ մի ավիաընկերություն մոտակա ժամանակներս չի էլ փորձի Ադրբեջանի տարածքով թռիչքներ կատարել, իսկ եթե կատարի, այդ թռիչքը հղի է Ադրբեջանում ստիպողական վայրեջքով օդանավի ստուգմամբ եւ ստեղից արդեն հետեւություններ։ Պարոն Ճաղարյան, սա տեխնիկական մասին անդրադարձանք, հա, բովանդակային մասը։ Ինչու Ադրբեջանը հանկարծ որոշեց 3 թռիչքներ իրականացնել մեր օդային տարածքով։ Այն բանից հետո, երբ Իրանը փակեց ռազմական օդանավերի համար իր օդային տարածքը։ Գիտեք, մամուլում եւ դիմատետրում, Facebook-ում քննարկվող հարցերից մեկն եք դուք ինձ տալի, մի մասը ասում է փակել է Իրանը, մի մասը ասում է չի փակել, ենթադրենք չի փակել։ Դրանից հետո ես երեկոյան գրառում եմ կատարել, նկարել, տեղադրելով նաեւ ֆոտոն, ինչպես է Նախիջևան-Բաքու թռիչքը կատարվում հին երթուղով Իրանի տարածքով։ Դուք հիմա հարցնում եք, ինչու կատարեց։ Ես ունեմ մի
մի քանի բացատրություն, բայց իրական պատճառը կարող է բացատրել միայն Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Նախ սա կարող է լինել ուժի դեմոնստրացիայի մի առիթ, որ ես այս պատճառով, այս պայմանով քեզ ֆլայթ պլան եմ տալի ու անցնում եմ քո տարածքով ու դու փորձի ինձ կանգնացրա։ Որով կարող է լինել այլ տարբերակ, Իրանը արգելել էր, Հայաստանը նրան թույլատրեց եւ կարող է պատահի Իրանը ադրբեջանական օդանավերին թույլատրեց, Հայաստանա օգուտ որոշում ընդունելով, որը Հայաստանը պետք է շահարկեր եւ նա շահարկեց, այլ թույլ տվեց Իրանի արգելքից հետո իր տարածքը օգտագործել եւ դրանից հետո Իրանը ասեց դե ուրեմն ես էլ չեմ անում, եկեք անցեք իմ տարածքով։ Պարոն Ճաղարյան, Ադրբեջանը կարող է նաև ուղևորափոխադրումների անվան տակ ռազմական տեխնիկա տեղափոխել։ Հիմա այս ռիսկը մենք ինչպես կարող ենք կառավարել, ինչպես կարող ենք ստուգել, առհասարակ կա մեխանիզմ ստուգելու, թե այդ ինքնաթիռի մեջ քաղաքացիներ են, թե ռազմական տեխնիկա է կամ զինամթերք է։ Համաձայն բոլոր միջազգային կարգավորումների թռիչքի թույլտվությունը ստանալու համար գոյություն ունի երկու պլան։ Առաջի պլանը տրվում է, դա նախնական պլանն է, տրվում է թռիչքը կատարելուց ոչ ուշ քան 24 ժամ առաջ եւ երկրորդը արդեն թռիչքային պլանը, flight պլանը ոչ ուշ քան մի ժամ առաջ։ Նախնական պլանում թռիչքի տարածքի օգտագործում, օդային տարածքի օգտագործման թույլտվություն խնդրողը պարտական է նշել բազմաթիվ կետեր, այդ թվում ինչ է լինելու օդանավում, քանի ուղևոր է լինելու, ինչ բեռ է լինելու, եթե դա բեռ է եւ եթե դա բեռ է, ինչ տեսակի բեռ է լինելու։ Ես չեմ փորձի հիմա նորից խորանամ միջազգային կարգավորումների մեջ, որովհետև գոյություն ունեն նույնիսկ վտանգավոր բեռներ, որոնք որ կարելի է փոխադրել օդանավերով, ուղևորափոխադրող օդանավերով, բեռնափոխադրող օդանավերով, Միացյալ Ազգերի կազմակերպությունը ունի վտանգավոր բեռների ցուցակ, բեռները բաժանվում են 9 որակի եւ այդ ցուցակում նշված է մոտ 2.5-3 անուն բեռ, դրանք իրավունք ունեն փոխադրվել օդով, բայց դրա համար վտանգավոր բեռներ տեղափոխելու համար փոխադրողի երկիրը դիվանագիտական խողովակներով պիտի տարածքը հատվող երկրներից նույնպես դիվանագիտական խողովակներով թույլտվություն ստանա այդ բեռը իրենց տարածքով տեղափոխելու համար։ Պարոն Ճաղարյան, մենք հասկանում ենք, որ Ադրբեջանը բավական անկեղծ չէ մեր հանդեպ։ Իմ հարցը հետևյալն է, եթե Ադրբեջանը փորձի կեղծել եւ ուղևորափոխադրող ինքնաթիռի անվան տակ փոխադրել ռազմական տեխնիկա, մենք ինչ գործիք ունենք, թեկուզ միջազգային նորմերով, ինչ լծակ ունենք ստուգելու համար այդ բեռը ինչ բեռ է։ Ես նշեցի նախորդիվ Չիկագոյի կոնվենցիայի 5-րդ հոդվածը, որը իրավունք է տալիս իր տարածքով կատարվող ավիափոխադրումների անվտանգությունն ապահովելու համար ստիպել վայրէջք կատարել տեղական օդանավականում թռիչքը շարունակելու նպատակով։ Մենք գիտենք, որ գոյություն ունի գումար, որը տվյալ երկիրը, տվյալ ավիաընկերությունը պետք է տրամադրի մեր տվյալ երկրի օդը օգտագործելու համար։ Հիմա նախկինում հիմնավորվում էր, որ Ադրբեջանը դադարեցրել է ինքնաթիռների թռիչքներ իրականացնել մեր օդային տարածքով այն պատճառով, որ չէր ցանկանում պարզապես մեզ գումար վճարել։ Հիմա եթե իրականացնում է այդ թռիչքները, կարող ենք ենթադրել, որ գումար է վճարում Ադրբեջանը մեզ դրա համար եւ Տաթևիկ Ռևազյանը չնշեց հստակ, բայց դուք կարող եք նշել մոտավոր ինչ գումարի մասին է խոսքը։ Ընդհանրապես միջինացված արժեքը ամեն կիլոմետրը մոտավորապես երկրներ կան, որ ավելի էժան է, երկրներ կան, որ ավելի թանկ է։ Ամեն կիլոմետրը $1 մասին է։ Ես կարծում եմ, որ այդ հայտարարությունը, որ Ադրբեջանը դադարեցրել է Հայաստանի օդային տարածքը օգտագործել, որ
ֆինանսական օգնություն բան Հայաստանին չտա, այդ պնդումները սնանկ են եւ չունեն որևէ հիմնավորում։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև օդային տարածքը Ադրբեջանը փակել է Արցախի վրա օդային տարածքը, որովհետեւ Արցախը գտնվում է նրա իրավաբանական տարածքում եւ օդային տարածության կարգավորումը կատարվում է Ադրբեջանի կողմից։ Մենք ունենք մեկ միջանցք Արցվաշենի Սևանի շրջակայքում, որով եւ ադրբեջանական ազալի օդանավը թռիչք է կատարել, այսինքն այն մուտք է գործել Հայաստան Արցվաշենի մոտ, Ճամբարակի մոտակայքում եւ հատելով Սևանի ավազանը գառնու վրայով գնացել է Նախիջևան։ Այդ տարածությունը մոտ 120-150 կիլոմետր է, հաշվի առնելով, որ երկու ուղղությամբ դա ընդամենը $300 է կազմում, որը նույնպես հավասար է Իրանի տարածքի օգտագործման համար գանձվող գումարից, ես չեմ կարծում, թե ավիափոխադրող, բայց Իրանի տարածքով նա ավելի երկար է անցնում, հետեւաբար ավելի շատ գումար է տալիս։ Հետեւաբար ձեռնտու է մեր տարածքով գնալը։ Հա, ձեռնտու է մեր տարածքով գնալը։ Խոսքը շատ փոքր գումարների մասին է։ Խոսք կար, որ քաղաքացիական ավիացիայի կոմիտեն պետք է վերանայի օդի տուրքը, սա միգուցե նեղ մասնագիտական հարց է, բայց որոշակի անհանգստություն է պատճառել, որ ասում են պետք է օդի տուրքը հանել եւ արդյոք սա կտարածվի նաեւ Ադրբեջանի վրա։ Այսինքն Ադրբեջանը անվճար իր փոխադրումները իրականացնի մեր օդային տարածքում։ Օդի տուրքը եւ օդային տարածքի օգտագործման համար գանձվող գումարները դրանք լրիվ տարբեր բաներ են։ Օդի տուրքը դա այն գումարն է, որ աշխարհի համարյա բոլոր երկրները, այսօր կասեի, որ կոവിഡ്ից հետո աշխարհի բոլոր երկրները կիրառում են։ Տուրքը գանձվում է ուղևորից, եթե Բաքու-Երևան թռիչք կատարվի, Երևան-Բաքու թռիչք կատարվի, Երևանից թռչող ցանկացած ուղևոր վճարել է այդ գումարը եւ քանի որ անդրադարձանք այդ գումարին օդի տուրքը հանելու մասին բան այդ որոշումը դա եթե սենց ասեմ նախակովիդյան 2019 նախակովիդյան 2020-ի սկզբից արդեն կոവിഡ്ը տարածվեց։ Նախակովիդյան 2019 թվականին Հայաստանի Հանրապետության Հայաստանից կատարվող թռիչքները տեղափոխել են 3.244.000 ուղևոր, հաշվի առնելով, որ դրանց կեսը գնացող է եղել եւ կեսը եկող, գումարը Հայաստանի եւ տուրքը վճարում են միայն գնացող ուղևորները, դա մոտ $20 է, դա մոտավորապես $30 միլիոն է կազմել։ Եթե այս վիճակում Հայաստանի Հանրապետությունը վիճակի է մոտակա 3 տարվա ընթացքում $100 միլիոն չգանձել բյուջե, կարող է պատահի նույնիսկ այդ քայլին գնալ, բայց ասեմ, որ աշխարհի բոլոր երկրներում այդ տուրքը գոյություն ունի եւ Միացյալ Նահանգներում եւ նույնիսկ Էմիրատներում, որ փողի մեծ կարիք չունեն, եթե նախկինում դա 50 դրհամ էր $14, այսօր եւս $10-ով ավելացել է եւ արդեն գերազանցում է Հայաստանում գանձվող տուրքին, իսկ ամենամեծ տուրքը իմ դիտարկումներով դա Անգլիայից կատարվող թռիչքների տուրքն է, որտեղ մինչև 2000 մղոն հեռավորությամբ թռիչքներ կատարողները վճարում են 69 անգլիական ֆունտ, իսկ 2000 մղոնից ավել թռիչքներ կատարողները վճարում են կրկնակին 138 ֆունտ։ Այսինքն ես կներեք համարում եմ մեծ ճոխություն։ Նույնիսկ ոչ ճոխություն, դա ես համարում եմ աբսուրդ մոտեցում գանձարան գնացող գումարներին, որը որ ամբողջ աշխարհում գանձվում է, դա նորություն չի Հայաստանի համար այդ գումարը։ Տեսեք, մենք մի կողմից իրենք ինչպես են բացատրում, արդարացնում, հա, դա մի կողմից մենք կորցնում ենք $100 միլիոն, բայց մյուս կողմից մենք նպաստում ենք մեր երկիրը նոր ուղղություններ ենք բերում, ավելի շատ հոսք ենք ապահովում, սա արդարացում չէ, սա բավարար չէ, չարժե սրա համար հրաժարվել $100 միլիոնից։ Իհարկե ոչ։ Տեսեք, տոմսի գինը կարգավորվում է շուկայում մրցակցությամբ եւ վաճառվում է այն գնով, քանիսով որ վաճառվում է։ Հիմա Հայաստանը կվերցնի այդ գումարը, թե ավիաընկերությունը կգանձի այդ գումարը ու Հայաստանին չի տա, մեկը ավիաընկերությունները իրենց գները կարգավորելու են
հաշվի չառնելով այդ 20 եվրո։ Հետևաբար ավիաընկերությունը շահագրգռված կլինի գալ Հայաստան։ Իհարկե շահագրգռված կլինի գալ Հայաստան, որովհետև այն օդի տուրքը, որ տալու էր Հայաստանին, հիմա չի տալի, հիմա իր գրպանն է դնելու։ Եվ սա լավ չէ, սա դրական տեղաշարժ չէ։ Գիտեք, դուք ուզում եք հղում անեք կոմերցիայով զբաղվող ավիաընկերությունների բարոյականության, ես ձեզ ասեմ, որ այդպիսի բան հնարավոր չի։ Եթե Հայաստանը հրաժարվի այդ գումարից, այդ գումարը չի մնալու ուղևորի գրպանում, այդ գումարը վերաուղղորդվելու է Հայաստանի գրպանից ավիափոխադրողի։ Չէ, ավիաընկերությունները շահագրգռված կլինեն, նոր ուղղություններ բերել Հայաստան։ Դա արդեն ավելի խորը շուկայական թեմա է, որի մասին որը խառնել ադրբեջանական օդանավի Հայաստանի տարածքով թռնելու մասին թռիչք կատարելու հետ ես մի քիչ ձեռնպահ կմնայի, որովհետև այստեղ շուկայի բացատրություն պետք է գնա։ Լավ, վերադառնանք այդ թեմային։ Վերջին հարցս ամփոփենք։ Մենք հիմա ինչ խնդիր ունենք կամ ինչ կաշկանդվածություն ունենք փակելու Ադրբեջանի առաջ մեր օդը։ Տեսեք, ձեր տված հարցը հիմնականում ունի քաղաքական ենթատեքստ, որն է մեր խնդիրը։ Մենք ունենք երկու տարբերակ, կամ արգելել Ադրբեջանին մեր տարածքով, ադրբեջանական ավիափոխադրողներին մեր տարածքով թռիչքներ կատարելուց եւ այդ խախտման դեպքում ստիպել, պահանջել Հայաստանի հակաօդային պաշտպանությունն ապահովող հայ-ռուսական համատեղ զորամիավորումից կանխարգելել այդ։ Դա կլինի երևի քաղաքական լարվածության առիթ։ Մյուս կողմից, եթե Իրանը իրականում փակել է եւ մենք Իրանի մեր օգտին կատարած գործողությունը փչացրել ենք կատարելով հակառակը հակաիրանական գործողություն, այդ դեպքում մենք նորից կորուստներ ունենք, բայց ամեն դեպքում այս քաղաքական ենթատեքստում ունենալով Ադրբեջանի պես հարևան, որը մեր գործընկերը չի, նրան թույլատրել գործընկեր պետության կարգավիճակով օգտագործել Հայաստանի Հանրապետության օդային տարածքը, սուվերեն օդային տարածքը, ես գտնում եմ անթույլատրելի։ Մենք չենք կարողանալու օգտվել Ադրբեջանի տարածքից։ Վստահ եք։ Համարյա։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Այսօրվա համար այսքանը հարգելի հեռուստադիտողներ։ Շարունակեք հետևել մեր հաղորդած իմպուլսներին նաև վաղը։ Առողջ եղեք եւ անվտանգ։ Հաջողություն։